վարմ է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ Վերին դարսը վերջին ժամանակներս նորից փակվեց։ Գիտեմ, որ բազմավեկտոր քննարկումների մեջ է դարսի գործունեության ուղղությամբ, հետաքրքիր է դարսի այլ ընտրանք արդյոք գտել եք։ Այո, դուք իրավացի եք, վերջերս մենք այցելություն ունեցանք Լարս, այնուհետև հանդիպեցինք Վլադիկավկաս քաղաքում տեղի իշխանություններին եւ Լարսի համար պատասխանատու մարմինների ներկայացուցիչներին, ինչպես նաեւ հատուկ ծառայություններին եւ իրավիճակը, երբ մենք խոսում ենք ալընտրանքի մասին, մենք պետք է հասկանանք դրա քաղաքական իրավիճակը եւ տնտեսական իրավիճակը։ Այսինքն մեզ այնտեղ հավաստիացրեցին, որ արդեն Ռուսաստանի պետբյուջեն հատկացրել է շուրջ 1.9 միլիարդ ռուբլի Լարսի տարածքում վերականգնողական եւ վերանորոգման աշխատանքներ կատարելու համար, եւ դուք ինքներդ տեղյակ եք, որ Լարսի անցակետի բնական պայմանները շատ սահմանափակ են, այսինքն դա շատ բարդ աշխարհագրական տարածքում է գտնվում, եւ այն իրավիճակը մենք որ ունենք, դա նաեւ օբյեկտիվ բազմաթիվ դրույթների հետ է կապված, եւ այնպիսի իրավիճակը հիմա Լարսում, որ աշխատում է շուրջ 18 մաքսակետ, եւ այդ 18 մաքսակետ օրվա ընթացքում կարողանում է շուրջ 800 մեքենա երկկողմանի սպասարկել, իսկ դա բավականին մեծ ցուցանիշ է Լարսի համար, քանի որ այնտեղ սկզբնական շրջանում նախատեսված է եղել մինչև 170-200 մեքենա սպասարկելու համար։ Հիմա այլընտրանքի հետ կապված իմ խորին համուզմամբ, այո, այլընտրանք կա, սակայն չնայած այն հանգամանքին, որ այդ այլընտրանքը բավական բարդ քաղաքական հարցերի միջով անցնելուց միայն պետք է իրատեսական եւ առարկայական դառնա, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ այլընտրանքը կա։ Խոսքը Օսեթիայով անցնող ճանապարհի մասին է, եւ ես կարծում եմ, որ մենք նախ եւ առաջ պետք է այս հարցի շուրջ խոսենք մեր վրացի գործընկերների հետ։ Ուզում եմ ընդգծել, որ այս այցը Լարս եւ այդ քննարկումը Վլադիկավկասում, դա ճանաչողական եւ խնդիրների բարձրաձայնման եւ իրավիճակի ընդհանուր պատկերացման համար էր, եւ ես ուզում եմ ձեզ փաստել, որ մենք այնտեղ հանդիպեցինք իրավիճակի, երբ մեր ռուս գործընկերները, Ռուսաստանը ներկայացնող գործընկերները ցանկանում են անել ամեն ինչ, որպեսզի այդ խնդիրը լուծվի, քանի որ դա նախ եւ առաջ մեր երկու երկրների միջև ապրանքաշրջանառության աճի մասին է խոսում, եւ քանի որ տենդենսը լայն թափով շարունակվում է մեր երկու երկրների միջև ապրանքաշրջանառության աճի, սա շատ մեծ խթան կարող է հանդիսանալ, իսկապես շատ մեծ խթան կարող է հանդիսանալ, և այդ կտրվածքով նրանք ցանկանում են անել ամեն հնարավորը, որպիսի գտնվի Լարսին այլընտրանք կամ Լարսում ստեղծվի այնպիսի պայմաններ, որը թույլ կտա առանց դժվարությունների այնտեղ շահագործել այդ տարածքը։ Ուղղակի խնդիրները, այդ դրա պատճառները, որ չի ստացվում, օբյեկտիվ են, այսինքն լեռնային գոտում է գտնվում, որտեղ ճանապարհ կառուցելու համար շատ դժվար իրավիճակը, եւ այլն։ Եվ այստեղ նաեւ երկրորդ խնդիրը կա, Ռուսաստանի պետբյուջեից հատկացված այդ 1.9 միլիարդ դրամը, երբ որ արդեն լինի ճանապարհային քարտեզը, կոնկրետ որ վայրերում ինչ աշխատանք է կատարվում, սա նոր խնդրի է բերել, ու ժամանակավոր խնդրի, բայց շատ դուրս խնդրի, այսինքն երբ սկսեն աշխատանքները, այստեղ մեքենաների թողունակությունը կտրուկանկում է ապրելու, որի պատճառով ավելի մեծ հերթեր են գոյանալու։ Այս կսա խնդիրներ են, որոնց մենք պետք է պատրաստ լինենք։ Այնպես որ ես լիահույս եմ, որ մեր բանակցային ունակությունները, մեր պետությունների միջև, ինչպես նաև վրացական կողմի հետ, մեր պարլամենտական աշխատանքը եւ այդ քայլին ուղված, այդ խնդրի լուսման ուղված մեր քայլերը լինելու են արդյունավետ։ Ես ուզում եմ ընդգծել, որ պատրաստակամությունը ռուսական կողմից լուծելու այդ խնդիրը մենք զգաց
ստացինք կոնկրետ խոսակցությունների, կոնկրետ բարձրացված հարցերի եւ այդ հարցերին տրվող գնահատականների եւ լուծման ուղիներ փնտրելու միջոցով։ Իսկ վրացական կողմի դիրքորոշումը ինչպիսիների վերջով Վրաստանը եւ Ռուսաստանը Օսիայի հարցով կոնֆլիկտ ունեն։ Վրացական կողմի հետ հանդիպում դեռևս չի եղել, խոսքը վրացի պաշտոնյաների մասին է, Վրաստանի Հանրապետություն ներկայացնող պաշտոն պարլամենտականների մասին է, բայց մենք քննարկում ունեցել ենք մեր հանձնաժողովում այդ հարցի շուրջ պարոն Մելքումյանի հետ եւ հասկացել ենք, որ քանի որ առանց մեր վրացի գործընկերների այլ ընտրակ չկա, պետք է հիմա հասկանանք ինչ ժամկետներում երբ կարող ենք հանդիպում ունենալ այս հարցի շուրջ մեր վրացի գործընկերների հետ եւ զգանք նրանց տրամադրվածությունը, բայց բացի տրամադրվածությունից պետք է հասկանանք շատ նուրբ քաղաքական ասպեկտը վրացիների համար այս հարցի շուրջ, եւ ելի եմ ասում, մենք պետք է գործի դնենք մեր բանակցային հմտությունները եւ մեր պարլամենտական լծակները եւ մեր գործընկերային հարաբերությունները, որպեսզի այս հարցը դրական ելքով լուծում տանք։ ՊԵԿ-ի նախագահ Դավիթ Անանյանը օրերս ազգային ժողովում ասաց, որ ՊԵԿ-ը ներկայացուցիչ կունենա։ Ինչ դա կտա առհասարակ, արդյոք դա որևէ կերպ հարցի լուծում կլինի։ Մենք այդ հարցը եւս քննարկել ենք մեր ռուս գործընկերների հետ հանդիպման շրջանակներում, եւ վերջնական արդյունքում մենք որոշում կայացրեցինք երկկողմանի ստեղծել արագ արձագանքման որևէ խումբ, մոնիթորինգի խումբ, ովքեր որ որևէ լուրջ կուտակման եւ որևէ լուրջ խնդրի դեպքում կկարողանան շատ արագ, առանց թղթաբանությունների, առանց այսպես ասած բյուրոկրատական քաշքշուկների, կապվեն իրար հետ եւ լուծեն այդ հարցերը, եւ ռուսական կողմի պատրաստակամությունը այս հարցում եւս նույնպես զգացինք, եւ մեզ այնտեղ նաեւ տեղեկացրեցին, որ նրանք քննարկում են, եւ եթե գտնվի այնպիսի ձևաչափ, որ ՊԵԿ-ը ունենա այնտեղ ներկայացուցիչ, կարող են նաեւ այդ բերների հետ կապված որոշակի փոփոխություն լինել եւ արագության վրա ազդեցություն ունենան, այնպես որ սա շատ մեծ ձեռքբերում կլինի մեր կողմից, եթե մենք այնտեղ ունենանք մշտական ներկայացուցիչ, այլ պետության մաքսային տարածքում ունենանք մշտական ներկայացուցիչ։ Պարոն Հակոբյան, կարող ենք ասել, որ այս ձմեր եւ քարնանը մենք էլի բախվելու ենք Լարսի փակ ճանապարհին կամ ունենալու ենք այնտեղ բախվելու խնդիր։ Ես ուզում եմ նշել, որ այս պահին ռուսական բյուջեից այդ գումարը հատկացված է, բայց գումարի բաշխման ճանապարհային քարտեզը դեռևս պատրաստ չի, թե որտեղ ինչ աշխատանք է տարվելու, եւ գարնանը դժվար թե իրավիճակը հասցրած լինի ինչ որ լուրջ փոփոխություններ կրել, բայց ես լիահույս եմ, որ մինչեւ մյուս տարեվերջ այս խնդիրը շատ ավելի մեղմ կլինի, քան այժմ կա, եւ մենք ամեն ինչ անելու ենք այդ ուղղությամբ։